Եւս մեկ անգամ ուզում եմ մի քանի հրապարակային հարց ուղղել։ Ընդդիմադիր դրոշը պարզեց Սամվել Կարապետյանին։ Դու իսկապես մտածում ես, որ մենք, որ տեսել ենք 18 թվականի Սերժիկի ու Միշիկի սարքած կեղծ հեղափոխությունը, պիտի հավատայինք, որ Նիկոլ Փաշինյանը ուզում էր քեզ ձերբակալեր, պատճառ չգտավ եւ բռնեց քո արտաբերած մեր ձևով արտահայտությունից ու քեզ տարավ կալանքի։ Հա։ Հետո ստեղծվեց մեր ձևով ուժը, հետո դուք մասնակցեցիք ընտրություններին, կոնկրետ հարցեր լռության տվեցիք, զբաղեցրեցիք երկրորդ տեղը, հայտարարեցիք, որ մանդատները պիտի վերցնեք։ Ընտրությունները կեղծվեցին բնականաբար, կեղծվեցին նաև ձեր միջոցով, Փաշինյան Նիկոլը թույլ տվեց, որպեսզի տոպրակներով դուք փողեր բաժանեք, հա, ու հայտարարեք, որ պիտի վերցնեք մանդատները։ Դու լուրջ մտածում ես, որ մենք պիտի, հա, հավատանք, որ դու քո պայքարում անկեղծ ես։ Ու նաև հետաքրքիր կլինի իմանալ դու երբ բանից ես դարձել ընդդիմադիր, էլի, շատ հետաքրքիր կլինի իմանալ ինչից հետո դարձար ընդդիմադիր, պարոն Սամվել։ Երբ սկսեց արշավը եկեղեցու դեմ, Փաշինյանը երբ սկսեց եկեղեցու դեմ արշավը, հայ առաքելական եկեղեցու դարավոր ավանդույթները խախտելով Ծառուկյան Գագիկը տեղադրում է Քրիստոսի արձանը, եկեղեցու համար պայքարող Սամվել Կարապետյան։ Ծպտունը ինչի դուրս չի գալիս։ Ողջ այդ կամպանիայի ընթացքում եւ նաև Նիկոլ Փաշինյանի վստահաբար որոշմամբ կամ Սերժ Սարգսյանի որոշմամբ ռեժիմը քո բան եղավ, թուլացավ, եւ դու արդեն իրավունք ունեիր հանդես գալու հրապարակային խոսքով։ Գագիկ Ծառուկյանի իրականացրած, առանց չափազանցնելու եմ ասում, այլանդակության դեմ, բա ինչու չխոսեցիր։ Եկեղեցու համար պայքարող Սամվել Կարապետյան։ Եկեղեցու համար ես պայքարում, բայց Սերժիկի անսամբլի ներկայացուցիչներին, ովքեր ամիսներով իրանց լկտի կեղտոտ բերանն էին բացել արքեպիսկոպոսի հասցեին, բերում դարձնում ես դեպուտատ։ Այս հարցին դու պիտի պատասխանես, պարոն Սամվել, թե չի կարելի։ Ինչից հետո ես դու դարձել ընդդիմադիր։ Այսքան ողբերգություն բերեց Փաշինյան Նիկոլը, դուք ձեր թիմակիցները միլիոնավոր դրամներ եք ուղարկում Փաշինյան Նիկոլի հետ աֆիլացված կազմակերպություններին, բա դա ինչպես հասկանանք։ Արցախյան առաջին այս ողբերգությունից հետո 44 օրյա զարմիկդ մասնակցում էր Պապիկյան Սուրիկի հարսանիքին։ Մի քանի ամիս հետո ընդամենը։ Իմիջիայլոց հարսանիքը տեղի էր ունենում Գագիկ Ծառուկյանի Փարավոն ռեստորանում։ Սա նորմալ երևույթ է, Սամվել Կարապետյան։ Երբ Պապիկյան Սուրիկը դառնում է պատճառներից մեկը, պատրվակներից մեկը, ես ուզում եմ հիշեցնել, որ այդ անձնավորությունը գնում էր Աղդամ եւ ասում. «Ակնան մեր հայրենիքն է»։ Եվ այդ ստահակները դարձան այս ողբերգության պատճառներից մեկը, որի արդյունքում, հետևանքով, որի պատճառով հազարավոր տղաներ զոհվեցին։ Հազարավոր տղաներ հիմա առանց ձեռ, առանց ոտքի են։ Տասնյակ հազարավոր ծնողներ ուղղակի, չգիտեմ, ողբերգությունից մոլորել են, չգիտեն ինչ անեն, բայց դուք գնում եք, պար եք բռնում, հա, դուք գնում պար եք բռնում, մի հատ էլ զարմիկդ ասում է, ես մասնակցել եմ ի պաշտոնը, ի պաշտոնը հարսանիքներին չեն մասնակցում։ Էս դու ուզում ես Փաշինյան Նիկոլից վերցնես իրա, այդ կեղտոտ ստախոսության եւ կռուտիտի դրոշը ուզում ես Փաշինյան Նիկոլից վերցնես, ինչ է նշանակում ի պաշտոնե մասնակցել եմ Պապիկյան Սուրիկի հարսանիքին։ Իսկ այդ ինչ նվեր ես տվել։ Այդ նվերն էլ ես ի պաշտոնե տարել տվել։ Հիմա դուք այս ամենից հետո, դուք այս ամենից հետո բացատրություն չունեք տալու ժողովրդին, ուզում եք մարդիկ ձեզ հավատան, ինչքան ուզում է ոչ մի լրագրող այս հարցը ձեզ չտա։ Բայց մեկ է, դուք կանգնելու եք դատարանի, դատաստանի, ձեզ շլինքներից բռնելու են Սամվել Կարապետյան, հո այսպես չի մնալու այս ամենը։ Այս ամենը հո այսպես չի մնալու։ Փաշինյան Նիկոլը հրապարակում է ձեր թիմակիցների տարբեր խոսակցություններ, որտեղ, չգիտեմ, փող են բաժանում, ինչ են անում, հա, այդ տարբեր խոսակցություններ։ Բա Փաշինյան Նիկոլ, ինչու՞ չես հրապարակում տարբեր խոսակցություններ վերնախավի կողմից, թե ինչպես են ցուցակը կազմել, թե ինչպես Սերժը Սամվելի հետ խոսել, կամ Սերժի միջնորդը Սամվելի հետ խոսել, դա ինչու՞ չես հրապարակում, Փաշինյան Նիկոլ։ Այդ ձայնագրությունները ինչու՞ չկա, Փաշինյան Նիկոլ, Սամվել Կարապետյան, Սերժ Սարգսյան կապը հավաստիացնող ձայնագրություններ, կամ Սերժ Սարգսյանի մարդկանցից մեկը, որ խոսում է Սամվել Կարապետյանի հետ, այդ ձայնագրությունների չհրապարակումը ինչի հետ է կապված։ Բա դու ես ասում, չէ՞, դու ասում ես Սամվել Կարապետյանը, Սամվել Կարապետյանի մարիոնետավարը Սերժ Սարգսյանն է։ Ես համաձայն եմ քեզ հետ։ Ձայնագրությունների չհրապարակումը ինչի հետ է կապված, Փաշինյան Նիկոլ։ Սամվել Կարապետյան 30 միլիոն դոլարի լավություն է արել Նիկոլ Փաշինյանը քեզ, կամ Նիկոլ Փաշինյանի ձեռքով Սերժն է արել 2023 թվականի դեկտեմբերին։ Դու ունեցել ես, պարոն Սամվել, 30 միլիոն դոլար վարկ Արջին բանկին, եւ այդ վարկը մնացած վարկերի հետ 800 միլիոնի հետ դրվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուսերին։ Դու ընդդիմադիր ես, պարոն Սամվել, հա։ Իմիջիայլոց այս հարցը վերաբերում է նաև նիկոլական զբրոդի ներկայացուցիչներին։ Բա ասում եք օլիգարխիայի դեմ ենք պայքարում, օլիգարխիայի ներկայացուցիչների վարկերը ինչու եք դնում խեղճ ու կրակ ժողովրդի ուսերին։ Պարոն նիկոլական, նիկոլականներ, ինչու եք դա արել։ Որովհետև դուք մեծ հաշվով միասին եք եւ բոլորիդ գլխին կանգնած է մի մարդ, ում կիսանդրու հետ վերջերս Փաշինյան Նիկոլը նկարվում էր։ Ես ձեր տիրոջ մերը։